Baxi, urema inițial. Pocari Nexer, Hinkat, San, Baxi, Eko, Chorses, Kenja, Managa, Kits, Katsayov. Mandra Mastele, Izier, System, Ketayer. Հարգելի գործընկերներ, ուզում եմ մեր ասուլիսը սկսել վերջերս գրանցված էլեկտրոէներգիայի անջատումների այն դեպքերից, որոնք հայտնի են բոլորիդ և առավել մեծ աղմուկ են բարձրացրել։ Առաջինը 23 թվականի նոյեմբերին տեղի ունեցած էլեկտրամատակարման կարճատև ընդհատումը, որի պատճառը պատճառների ուսումնասիրման համար ստեղծվեց հանձնաժողով, խոսքը գնում է կառավարության նիստի անջատման մասին։ Եվ հետաքննության արդյունքում պարզ դարձավ, որ անջատումը տեղի էր ունեցել Բեցում կատարվող աշխատանքների պատճառով։ Արդյունքում հոսանքազրկվել էր հանրապետության մոտ 1/3-ը և հեծի պատասխանության դաշտից դուրս էր։ Սա հանձնաժողովի եզրակացությունը, գործող հանձնաժողովի, որ ուսումնասիրել է տվյալ վթարը, եզրակացությունը իմ ձեռի տակ է, ով որ ցանկանում է, խնդրեմ, ես կարող եմ եզրակացությունը տրամադրել, դուք ծանոթանաք։ Հանձնաժողովի կազմում եղել են և նախարարության աշխատակիցներ, և Բեցի աշխատակիցներ, հանձնաժողովի կողմից համար տրամադրված եղել, ուսումնասիրությունը ամբողջովին կատարվել է։ Այս սլայդում կարող եք տեսնել 2023 և 24 թվականների ընթացքում Բեցի կողմից ինչ-որ աշխատանքների պատճառով անջատումների քանակը, որոնք տևողությամբ, իհարկե, եթե նայեք ուշադիր լինեք, կարճապև են, սակայն այս անջատումները լինում են մեծ մասշտաբային, այսինքն Բեցում անջատումների պայմաններում անջատվում են համ գրեթե հանրապետության 1/3-ը, այսինքն բարձրալարման ենթակայաններում, երբ որ հոսանքազրկում է տեղի ունենում, ռելեական պաշտպանությունն աշխատում ու անջատումը 1/3-ը, իրանք տևողությամբ 15-20 րոպե են տևում, բայց ընդհանուր ժողովրդի մոտ մեծ արձագանք է ստացվում, քանի որ մասշտաբային անջատում է, Երևան քաղաքի կեսը անջատվում է, Էշմիածնի շրջանը անջատվում, Արմավիրի մարզի կեսը անջատվում է, դրա համար դա մեծ արձագանք է ստանում։ Սա բարձրավոր դիմասով։ Օգոստոսի 7-ին օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում ներկայացման ժամանակ էլեկտրոէներգիայի անջատում տեղի ունեցավ, բոլորը տեղյակ եք։ Այս առիթով հաղորդագրություն տարածել էին, բայց ևս մեկ անգամ ուզում եմ նշել, որ մինչև հայտնի վթարի օրը օպերայում մի քանի անգամ հուսանքազրկումներ էին տեղի ունեցել, ոչ ներկայացման պահին իհարկե։ Մեր ընկերության անձնակազմը մի քանի անգամ ստուգայց էր կատարել և պարզել, որ խնդիրը իրենց բալանսում գտնվող տրանսֆորմատորի թերության հետ էր կապված։ Այդ ամենը մանրակրկիտ բացատրել էին թատրոնի համապատասխան աշխատակիցներին, ասելով, որ տրանսֆորմատորներից մեկը ենթակա է փոխարինման։ Թատրոնը անտեսել էր մեր մասնագետների կարծիքը, որից հետո տեղի ունեցել բոլորի հայտնի վթարը։ Ավելին որոշել էին վթարի համար հեծին մեղադրել։ Վթարից հետո ևս մեկ անգամ մեր մասնագետները տեղում ուսումնասիրել էին պատճառը և նորից նշել, որ խնդիրը տրանսֆորմատորից է։ Արդյունքում օպերայի ղեկավարը նամակով դիմել է հեծին, խնդրելով մեր ընկերություն իր բարեգործական ծրագրի շրջանակում թատրոնի տրանսֆորմատորը փոխարինի նորով,
քանի որ իրենք ֆինանսական խնդիրներ ունեն եւ իրենց միջոցներով չեն կարող դա անել։ Թատրոնի տնօրենի նամակը նույնպես իմ ձեռքի տակ է, որ ցանկանա վերջում ես կարող եմ տրամադրել։ Երրորդը։ Հաջորդ անջատումը Աբովյան մարզադաշտում էր, որի հետ կապված մինչև հայտնի խաղը ստացել էինք համապատասխան գրություն ֆուտբոլի ֆեդերացիայից։ Իրենց սեփականություն հանդիսացող երկու տրանսֆորմատորներից մեկը անջատելու վերաբերյալ։ Տրանսֆորմատորը ՀՖՖ-ի դիմումի հիման վրա անջատվել էր, արդյունքում խաղի օրը ամբողջ բեռն ընկել էր մեկ տրանսֆորմատորի և մեկ ուղղության վրա, որը չդիմանալով ծառաբեռնվածությանը անջատվել էր։ Հեցի աշխատակազմը իհարկե օպերատիվ աջակցեց վթարի վերասմանը, որի շնորհիվ էլեկտրամատակարարումը արագ վերականգնվեց։ Նշված դեպքը նույնպես մանրամասն ուսումնասիրվել է հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի կողմից և պարզվել էր, անջատվել է տրանսֆորմատորի բարձր լարման ապահովիչը, իրենց բալանսում գտնվող տրանսֆորմատորի մասին է խոսքը։ Դեպքից 3 ամիս առաջ, որ իրանք երկու տրանսֆորմատորից որոշել էին, որ մեկը իրանց պետք չի, պետք է անջատեն ու հանեն։ Իրանց բալանսում գտնվող տրանսֆորմատորը, իրանց բալանսում գտնվող ենթակրանը։ Մենք դրա պատասխանատվությունը չենք կրում, իրանք են որոշում, իրանց սեփականությունից հանդիսացող տրանսֆորմատորները աշխատեն, թե չաշխատեն։ Այս երկու դեպքերի հետ կապված ուզում եմ ասել, որ հնարավորինս աջակցել ենք թե օպերայի թատրոնին, թե մարզադաշտին, չնայած նրան, որ դա մեր պարտականությունների մեջ չէր մտնում։ Ուզում եմ ընդգծել նաև, որ նման հաստատություններն ունեն իրենց սեփական էլեկտրատնտեսությունը, որը հիմնականում վատ վիճակում է գտնվում, չի ենթարկվում համապատասխան զնումների, մինչդեռ այդ ենթակառուցվածքները ենթակա են պարբերաբար նորոգման, կարգաբերման կամ փոխարինման։ Արդյունքում օգտագործելով այս առիթը մեկ անգամ ևս հորդորում եմ բոլոր այն կառույցներին, որոնք սեփական էլեկտրատնտեսություն ունեն, ուշադրություն դարձնեմ վերջիններիս աշխատանքին։